Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք, ողջույն Արցախ, բարի գալուստ Թոմա. Անչափ շնորհակալ եմ. Ես արդեն կարոտել եմ այս բեմը, մեր նախագիծը եւ մեր հանդիսատեսին. Ամենասիրելի, ամենարեյտինգային, ամենաազգային երկիչ նախագիծն է Շանթի եթերում. Քվեարկությունն արդեն ավարտված է, քվեարկության արդյունքները պարզ է, բայց մինչ այդ ես շատ կարևոր ինֆորմացիա ունեմ հայտնելու մեր հեռուստադիտողին։ Նախորդ անգամ կապված Ալբանիա-Ֆրանսիա ֆուտբոլային խաղի հետ մեր համերգի եթերաժամը փոքրինչ տեղափոխվեց եւ արդյունքում ստացվեց այն, որ համերգն ավարտվեց քվեարկությունը սկսվելուց 3-4 րոպե ավելի շուտ։ Այդ 3-4 րոպեների ընթացքում հեռուստադիտողը արդեն հասցրել էր քվեարկել, ստանալով պատասխան նամակ, որ քվեարկությունը դեռ չի սկսվել։ Սիրելի հեռուստադիտող, սիրով ուզում եմ հայտնել ձեզ, որ Շանթ հեռուստաընկերությունը այս անգամ հաշվարկել է ձեր բոլոր ձայները, անկախ նրանից, թե ինչ հաղորդագրություն եք դուք ստացել։ Շնորհակալություն, որ մեր կողքին եք, շարունակեք քվեարկել ձեր սիրած երգչի օգտին։ Մեկնարկում եմ մրցութային 4-րդ համերգը։ Պայքարում են 8 մասնակից, որոնցից մեկը այսօր ցավոք կլքի նախագիծը, իսկ թե ով, կիմանանք քիչ անց։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ բոլոր հույզերը, բոլոր էմոցիաները, որոնք դուք չեք տեսնում բեմի վրա, կարող եք դիտել միմիայն մեր օրագրերի ժամանակ։ Գրիշա, իսկ դու մեր օրագրերը նայում ես։ Եթե խոսքը գնարկով պարելու մասին, այո, դիտել եմ։ Ասեմ, լավ էլ պարում էիր Հարութի հետ։ Վաո, շատ եմ սիրում ուշադիր և նրբանկատ տղամարդկանց, Գրիշա։ Ես առաջարկում եմ անցնել մեր նախագծի քո այն ամենասիրված հատվածին։ Դիմավորենք ժյուրի անդամներին, գնացինք։ Գնացինք։ Ամենազգային, ամենասիրված, ամենաբարի, ամենահմայիչ, ամենաարփի։ Մերսի։ Նրա վաստակը մեդալներով չէ, այլ համաժողովրդական սիրով։ Նրա ժողովրդական կոչումը շնորվել է տարիներ առաջ իվերուս տրված ամենագեղեցիկ հնչերանգների և ամենանուրբ խաղիքների շնորհիվ։ Իսկ ով կարող է ավելի լավ գովել տղամարդուն, եթե ոչ Գրիշայի կողքին կանգնած կինը։ Սևա Կամրոյան։ Նրա վաստակը նաև մեդալներով է։ Նրա ժողովրդական դարձած երգերը քարտեզներ չունեցող աշխարհում կապրեն տարիներ։ Այ ով կարող էր ավելի լավ գովաբանել պոետին, եթե ոչ դրա համար բարձր աշխատավարձ ստացող հաղորդավարը։ Հավերժ պոետ Ավետ Բարսեղյան։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Բադու, Սևակ, բադու չես նստում։ Ճիշտ ասած, ես քանի որ անցած համերգին նվերով էի եկել և մեր սիրելի Տոման էստեղ չէր։ Բայ։ Բա։ Բահո։ Տոմ ջան։ Եալա։ Իգնայք եմ պարնայք, նախագծում նվերները կրքերը թեժանում են։ Ես դեմ չեմ, մենակ ճիշն ասաց մի հատ հարց ունեմ հղված Ավետ Բարսեղյանին։ Համեցեք։
Ավետ, անցած համերգը նայեցի ու դու այնտեղ ասում ես, որ ես քո կաստինգը չեմ անցել։ Դեռ։ Դեռ։ Հարցս հետևյալն է, կաստինգը որն է, ապակի մաքրելը թե ճաշեփելը։ Գիտես, հիմա նվեր կրելը դարձավ, հենց նոր։ Այս պահին ու նվեր կրելու պարագային դու գիտես, հոն որ անես ապակուն, այդ նվերի ծայրով կարող ես մաքրել։ Մի րոպե, տեղ չգնաք։ Ստեղ ենք։ Սպասում ենք Թոմային։ Տեսնենք։ Դե որ չես անցել, ո՞չ է ասելու։ Ինչ է։ Սևակիտ նկարն է։ Մաստեր կլաս բոլոր նրանց համար, ովքեր չգիտեն դա ինչպես անել։ Ես պահեմ։ Նկարն եմ ուզում, էլ։ Երեսից չպզացնես։ Թոմա, դու հրաշք ես, դու անկաստինգ անցած ես։ Մաքրելուց հետո խնդրեմ ուշադրություն։ 3 4 Շատ լավ։ Ես ներքին փայլ կա կարևոր եմ, սև։ Ապրես։ Տոմ, ընտիր ես։ Ես նկարը տեր ունի էլի։ Լավ։ Դիր։ Բայց սնունդի հարցով դեմ տերի ես մնում։ Եվ նույնն է։ Պինտ կպահես։ Ամպայլ։ Տոմ, սեղանն էլ է, լակոտ, մի տեսակ, որ էտ էլ աներ, դեմ չէ լինի։ Տոմա! Հացի հարցը, բայց դեռ մինուսը։ Ինչի հարցը նրա։ Հացի պատրաստման։ Կգաս Ղարաբաղ, պլյուս կսարքի։ Ոնց ասես, Ղարաբաղում լյուպոյ մինուս պլյուս ադառնում, այդ ես ու դու գիտենք։ Այո։ Այսքանը։ Ճիշտ ասած, իմ գնալու ժամանակն է արդեն։ Ստոպ։ Նայ, չնայած նրան, որ դու բացին ձանից երևի թե նկատում ես բոլոր տղամարդկանց, եթե չեմ ասում Սևակի մասին, բայց անկախ այդ ամենից ես ուզում եմ քեզ գովել եւ ասել, որ վերջերս ներկա է մեր Թոմայի տանը մնացի մոնո ներկայացման եւ ասեմ, որ մեծ բավականություն ստացա, ապրես դու, պաչեմ, ճակատը։ Այ հիմա գնա։ Այսպիսի հայրական համբույրից հետո ես լքում եմ այս բեմը, եմ որ ասում եմ, բենին չմնամ, տանն էլ չմնամ, գնացի ես։ Շատ չտանջես ու չտանջվես։ Բրավո, Թոմա։ Հանդիպենք, Թոմա։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Ես առաջարկում եմ բեմ հրավիրել մեր 8 մասնակիցներին։ Հրավիրենք բեմ։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Մենք սկսում ենք ամփոփել քվեարկության արդյունքները։ 8 մասնակցից մեկը կլքի նախագիծը։ Ուզում եմ ևս մեկ անգամ դիմել հեռուստայետովին և ասել, որ սա միայն ու միայն ձեր որոշումն է։ Մեր նախագծի մասնակիցների ճակատագիրը միայն ձեր ձեռքերում է։ Եվ եթե չեք ուզում, որ ձեր ֆավորիտը լքի նախագիծը, ուրեմն քվեարկեք, ակտիվ քվեարկեք։ Եվ այսպես։ Այս պահին ես կտամ այն մասնակցի անունը, ով նախագծում է։ Ինչպես միշտ, պատահական հերթականությամբ, այլ ոչ թե ձայների մեծամասնությամբ։ Եվ այսպես։ Նախագծում է Անի Օհանյանը։ Նախագծում է նաև Էդգար Ավետյանը։
Հարություն Մկրտչյան։ Ալոնան այսօր տարօրինակ հանգիստ է, որովհետև նա նախագծում է։ Աննա Գրիգորյան։ David Kirakosyan, Angela Vetisyan. Այո, բարձր ծափարում ենք մեր բեմում կանգնած երեք մասնակիցներին. David Kirakosyan. Ծափարում ենք մեր մասնակիցներին։ Նրանցից մեկը նախագծում է, մյուսը ցավոք սրտի կլքի մեր նախագիծը։ Բայց անկախ ամեն ինչից, ուզում եմ ձեզ ասել, որ դուք շատ գեղեցիկ ճանապարհ եք անցել ազգային երգիչ նախագծում, այդպես չէ՞։ Այո, հաստատ։ Եվ այդ գեղեցիկ ճանապարհը մեր նախագծում կշարունակի Անժելա Ավետիսյանը։ Արտուր Խաչենցին բարձր ծափարում ենք։ Եկեք ավելի բարձր, էլի ինքը արժանի է։ Սիրելի հեռուստահետողներ, եկեք վերջին անգամ մեր նախագծում լսենք Արտուր Խաչենցին։ Բեմը քոնն է, կտրեմ։ Paro paragi, paria.
ծարի բարդու կատարի իմ բալիկների աստղել եմ շողում ույսով Artur Hacenț. Nu fost. Եվ մեր սիրելի ժյուրի անդամի վերջին խոսքը. Խնդրեմ Սևակ, սկսենք քեզանից. Քանի որ ժյուրին ա ձևավորել տասնյակը, մենք բոլորին էլ անհատապես շատ սիրում ենք եւ հարգում ենք եւ գնահատում ենք 12 ոչ թե 10. Իհարկե, այսպես մեր համար էլ ա շատ տխուր ու ցավոտ, որ ամեն անգամ մասնակիցները լքում են նախագիծը, բայց դե պրոյեկտը ունի իր կանոնները։ Շատ սիրուն երգեցիր, շնորհավորում եմ քեզ։ Իմ կարծիքով դու արդեն պրոյեկտի այս կարճ շրջանակում հասցրել ես սիրվել, սիրվող կերպ արես ու ժողովուրդը քեզ հաստատ հիշելու է, եւ ես կուզեմ, որ դու անպայման էլի շարունակես, որովհետեւ ուժը տեղն է, եւ շատ սիրուն երգեցիր։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արդի խնդրեմ։ Ես եմ շատ ուրախ, որ 12 հոգու մեջ դու ընդգրկվեցիր, Արթուր։ Ես միշտ ասել եմ, որ դու անկեղծ ասել եմ, որ դու շատ ուժեղ մրցակիցներ ունես վոկալային առումով, բայց դու ունես մի բան, որ շատ հետաքրքիր է, շատ գեղեցիկ է նայվում բեմի վրա, ինչ որ խարիզմա ունես հետաքրքիր ու շատ հետաքրքիր ես նայվում ու զգում ես, եւ այսօր առավել եւս էմոցիաները քեզ ուտում էին եւ սենց ժայթքում էին քեզանից էմոցիաները։ Կուզեմ, որ դու շարունակես այս ուղին, որովհետեւ դու այն կերպարն ես, որ ունես ասելիք, հաջողություն եմ աղթում քեզ։ Շնորհակալ եմ շատ։ Արքի։ Ավետ քնքան։ Արտուր ջան, երբ որ երկրագնդի վրա ու հայ հողի վրա հատկապես արտիստ է ծնվում, հետը գալիս է պահապան հրեշտակի պես որևիցե ծիծ, կամ դա ագռավը, կամ ճնճղուկ, կամ արագիլ, այքոնը բարի արագիլը, որին ճախրելու համար լավ է, որ կա հարթակ, բայց երբ որ այդ հարթակը չկա, միևնույնն է, այդ ճախրանքը որևիցե կերպ չի ընդհատվում։ Կես բարի ճախրանք քո երաժշտական արագիլի հետ միասին։ Շնորհակալ եմ։ Այո, ես եմ նշանակալություն այդել, Արթուր ջան, իսկապես բարի ժպտերես, որը լքում է մեր նախագիծը, ցավոք։ Քո վերջին խոսքը, Արթուր, խնդրեմ։ Ես ուզում եմ ասել ու վստահեցնել հավաստի, որ նախագծի իմ համար ավարտելով ոչինչ չի փոխվում,
Ես շարունակելու եմ, պայքարել լինել իմ ազգի երկիրն ու հայրենիքին ու ոչ միայն բեմում, ինչպես ասել եմ կյանքի բոլոր բնագավառներում, շնորհակալ եմ ձեզ ամեն ինչի համար, խորին, անկեղծորեն եմ ասում, առանց որևիցե խոսքի, հաջողություն եմ մաղթում մնացած 7 մասնակիցներին, ուրախ եմ, որ 8-րդը եղա, 8-յակի մեջ եղա, 8-ը հավերժություն է, ու կասեմ, որ Աստծո զորությամբ Ճանապարհում ենք արդյոք հասկաները կենի։ Ես դատարկաձեռը չեմ եկել, Սնվում ա, դու չես սնվում, ես քո համար եր նաև ժուրիի համարաբանդել, սպասել էլ։ Լավն է։ Է, ժինգալ։ Է։ Վայ, մեզ էլ ես տալիս արդյում։ Ենք անասիմ ժինգալ, ժինգալ։ Մերսի։ Ապրես։ Ու ես գյոզալ էրեխում հանիք նախակը։ Ասեք շատ համեղ էր, ես հավանեցի դուք, շատ, իսկապես չէ, ես չեմ կերել, միատ խաչենցի նորից պափարենք, Այս դեպքում արդեն համեղ Արցախ ջինգյալով հացի համար ինձ մի ոպե կներեք, գնամ գամ շարունակենք մեր նախագիծը։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում և մենք սկսում ենք 4-րդ համերգը։ Եվ այսպես, խոսք Մուրադ Մշեցու և Սիրուշոյին։ Երաժշտությունը Սիրուշոյի, Զարթոնք։ Եվ բարձր ծափարություններով դիմավորենք առաջին մասնակցին, Ալյոնա Բալույան, դիմավորում ենք։ Մտածում էի, որ չեմ անցնի, կասկացում էի, բայց անցա։ Որի համար շատ ուրախ եմ, էլի հույզերը շատ էին, ինչքան ուզում էի պահեի լացս չեր ստացվում։ Ալյոնա Բալույանը! Ելույթիցս գոհ չեմ ընդհանրապես, շունչս կտրվում էր, շատ դժգոհ եմ։ Գիտեմ, որ կապ չունի, որ մարդու անձնական կյանքում ինչ է կատարվում, ինչ էլ որ լինի, պիտի շատ լավ երգես, բայց այդ օրը իմ հոզմունքները, իմ տխուր սիրտը հաղթահարեց, տենց չկարողացա, ինչ որ պետքնա, ոնց որ պետքնա, անեի։ Այդ օրը մի քանի անգամ լացեցի, դրա համար չկարողացա։ Ես հասկացա, որ բեմ դուրս գալուց առաջ պիտի բաց թողնես ամեն ինչ, մոռանաս քո հույզերի, քո պրոբլեմների մասին և լիովին քեզ տրամադրես բեմին, ժողովրդին ու փորձես լիարժեք, ինչքան փորձերին ինչքան չարչարվել ես արել, ես փորձես այդքանը լիարժեք ցույց տաս։ Այս ժյուրին գոհեր, ասեց, որ տրամադրությունը տեղն էր, համով էր, շատ ուրախացա, որ կարողացա գոնե տրամադրություն հաղորդեի։ Ես էլ, որ լսում էի ինձ, հետո ուզում էի ձենը սիճացնի ինձ, նայի։ Հա, գաթան դուր եկավ ժյուրին։ Ալյոնանտի, հրաշք եմ։ Այս անգամ որոշել եմ հնարավորինս չլացեմ, ժողովուրդը մի մասակա, որ չի հասկանում իմ լացը, ասում են դու լացելով կվեններ ես հավաքում, շատ եմ նեղում դրանից իրականում, ես դերասանություն չեմ անում էլի, նեղվում եմ, որ մարդիկ իր չեն հասկանում, այս անգամ որոշեցի ուժեղ լինեմ, չգիտեմ,
տեսնենք ստացվում է թե չէ։ Այս անգամ Ավետ Բարսեգյանից, ընտրեմ։ 21-րդ դարում Սիրուշոն, Մուրադը ու Կարեն Սևակը շատ գեղեցիկ գործ են ստացել։ Ֆիդայական համն ու հոտը կարողացել են այս դարում ստեղծել։ Սիրուշո, կեցես, հրաշալի է քեզ մոտ ստացում այս ոճը։ Իսկ Ալյոնա ջան, քեզ մոտ այսօր շատ հանգիստ ես։ Մի տեսակ նյարդդ փաթեթավորել ես, դրել ես մի կողմ, այսօր ես, մի տեսակ ոչ լացում ես, ոչ բեմի վրա հուզվում ես ու ամեն ինչ կոկիկ ես ստացվում եւ մի քիչ սառը, իհարկե։ Ալյոն ջան, մի քիչ այդ սառնություն է բերում քո անհույզ մի քիչ վիճակը, քեզ սազում է հուզվել, սենց ասեմ, ինչ որ քեզ սազում է, դու դա միշտ արա, եթե պետք է սկզբում, երբ որ ուժը հոգի կանգնածել ու դու ի սկզբանե հուզվում ես, այդ հուզմունքը նաև քեզ, ի տարբերություն շատերի, որ խանգարում է, քեզ դա շատ օգնում է, քո տակությունը անձամբ բոլորիս շատ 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 պետք է, շնորհակալություն։
Ճիշտ է, մենք սկզբում ժինգյալով հաց կերանք ու միևնույնն է Ալյոնան մնում է իմ ամենասիրելի էփոխ-թափող մասնակիցներից ու գերազանցված։ Իհարկե կա։ Իհարկե կա, Ալյոնա երբեք հուսախապ չի անում։ Դատար ձեռքով չի գալի նախագիծ։ Գուցե հուզմունքը մի կողմ է դնում, բայց ոչ եփելու կարողությունը։ Ալյոնա սկզբից կերակրի, հետո նոր խոսացնենք էլի ժողովրդ։ Որտեղ աուտելիկը։ Ծափարություններով դիում ենք։ Այո, ախնոտում կանչեն։ Ալյոնայի պատրաստած ուտեստերը։ Ահա։ Հրաշք քեզ դու։ Ես ասեմ, որ մեր նախագիծը քովի ճուտեսին չի զիջում։ Ռեֆալո ջան, ժինգյալ է, չնայած որ մենք սկզբում ամեն։ Մերսի։ Ոյ մերսի։ Տղա ջան։ Չէ, Սևակ, մի կտա հետ կտասելի։ Ես կտամ։ Ես կտամ։ Այդ միշտ ես եմ անում։ Էս են հանճարը։ Այս նկատել եք Ալյոնան այսօր երկու տեսակի ուտես տարածած։ Ավետ, ես որ ես երկու տեսակի ուտես։ Երկու արդեն գնալով քաղցրանում է։ Ես միշտ եմ ասել, Ալյոնային տուն տանողը խերվելու է հազարապատիկ։ Այդ ես միշտ ասել եմ։ Բրավո։ Ու կասեմ դեռ, կշարունակեմ։ Էս երեխեն շատ աղանդավոր ու շնորհքով է, թե երկելու մեջ, թե եփել թափելու մեջ։ Այո, շնորհակալություն Ալյոնա ջան։ Ալյոնային ենք ծափարում։ Սա էլի աղանդավոր մարդ է, հրաշալի հաջարեք անցած անգամ խիտ գոդը, սա անցել է ֆինալ էս։ Փախլավա իր ուզել, Սևակ։ Ճիշտ ասած, խնդրում եմ, բրավո, բրավո, որովհետև Ալյոնան խոստացել էր, որ ես երկրում չէ եւ չէի կերել։ Դե խնդրում եմ, մի հատ համ տեսարան։ Այսօր ոնց որ խոսքի տեր եղա։ Եվ փոքր չէ։ Որ ավելի քան մեծ, լավ։ Փոքր չէ։ Այո, ընտիր։ Կալեմ։ Կուզես էլ ավելի լավ բաներ ասես։ Շատ համեղ է։ Ալյոնա ջան, վստահում եմ երկրի ընտրության մասին չեմ խոսում։ Ուղղակի արդեն երկրորդ, երրորդ համերգնա դու ոնց որ ուտող ուրացող ելնեք, ի՞նչ եք ուզում ես ասել։ Անցածը Մայրոններ, ես նախորդը հիշում եմ ինձ բանի, նախորդը գաթա էր։ Ավետ ուտեսներով այս նախորդը գաթա էր։ Են մեկը բորշներ։ Բակի հարց ունեմ Ալյոնա ջան։ Պարզ է, որ քեզ պրոյեկտի շրջանակներում մեր մասնագետները հանձնարարում են երկերը բոլորին եւ ավելի զգալով, ավելի պրոֆեսիոնալ աշխով, բայց հարցը հետեւյալն է. հոգիդ ի՞նչ է երկում։ Ես պիտի ասեի։ Ասա, եթե անցնեմ հաջորդ փուլը կտեսնեք։ Եթե անցնեմ հաջորդ։ Դե, քեմ լիրիկ եք ասում։ Մի բան, հա, տենցուլը։ Եթե անցնեմ հաջորդ փուլ, կուզենայի երկեի լիրիկական։ Մենք էլ կուզենք արդեն լսենք ավելի լիրիկական, որտեղ մի քանի համերգ լսեցինք այս ոճերի մեջ։ Մենք էլ արդեն մենակ այս ոճի մեջ ենք պատկերացնում եւ հուսով եմ, որ դու կանցնես հաջորդ փուլ, քեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն, Սևակ։ Արդի խնդրեմ։ Իսկապես Ավետ ասեց, մի քիչ սառն է, ես կավելացնեմ, մի քիչ ծանրոտ է, մի քիչ ավելի ծանր երգեցիր, նույնիսկ եթե տերարան դարերերերերերերեմ, այդ խաղիկները մի քիչ ավելի ծանր է երգում, ես հասկանում եմ, որ բարդ է, որտեղ մոդուլյացիաներ էլ կային երգի մեջ։ Ես անուն արդարության մի բան էլ ասեմ, կներեք, Սևակ տնե ուզում։ Ասեք, որ ես երգը իրոք այնպես չի, որ 100% անոնց կատարում էր, բայց բարդ է, չէ՞։ Ես էդ էի ուզում ասել, որ ինքը բարդ է։ Այդ խորային հատվածներ կա ու բոլորը դու մենակ էիր անում, համ այդ հատվածները, համ երգը, համ այդ մոդուլյացիան։ Այո, մոդուլյացիաները շատ դժվար էին։ Ես ուզում եմ, որ դու անցնես հաջորդ փուլ եւ մեզ զարմացնես քո լիրիկ հոգով։ Դու շատ անկեղծ մարդ ես բեմի վրա եւ դա բոլորը զգում ու տեսնում են։ Բրավո։ Շնորհակալ։ Բրավո Ալյոնային։ Ալյոն, կարևորը կանաչին տեղնա, աղն ու բիբարը տեղնա, մնացածը երկու։ Անուշ։ Մեսել պոպոկը տեղնա։ Հայ նշեցին բոլորը, ես էլ հենց ամենասկզբում, որ հանգիստ ես, էմոցիաներ ես որ առանձնապես չկա, չես ուզում։ Լավ, էլի խաղալ է։ Ինչ որ բան է փոխվել։ 3 ամբողջ օրը ես ինձ պատրաստել եմ, որ ես մտածում եմ, որ ես դուրս կմնամ, որովհետև անցած ելույթս ընդհանրապես չեմ հավանել։ Չես խոսում, ժողովուրդը չի թողի ես սոված մնամ, դու գնաս, բանես։ Ախպեր, ժողովուրդը չի թողի ես սոված մնամ։ Ես պատրաստվել եմ 3 սաղ օրը, որ չպիտի լացեմ, պիտի ուժեղ մնամ։ Ապրես, ապրես։ Ապրես։ Ինչպես է քեզ համոզվում, ինչպես է ստացում։ Չէ, էմոցիոնալ մարդ է, էմոցիոնալ է։ Մեդիտացիա, յոգա։ Ուղղակի նստել եմ, որ մարդիկ շատ են ասում, որ ես լացկան եմ, լացում եմ անթատ, կամ շատ նեղվել եմ այդ բան, հա, էմոցիոնալ։ Դες նստեցի ու ասեցի Հավաքի քեզ։ Ալյոնա ջան, բայց մեն լացկանը ոնց որ ավելի լավ է։ Մեզ լացող Ալյոնա է պետք։ Արի լացի, ոչինչ, արի լացի։ Ու զարթոն կապրած ընթացքում։ Եկեք խոսենք լավ բաներից։ Եկեք սրով, օրինակ քվյարկությունից։ Հա Ալյոնա ջան։ Չխոսանք։ Ազգային երկիչ նախագիծն է Շանթի Եթերում, մենք ճանապարհում ենք Ալյոնա Բալոյանին։
Întreabă, Alon. Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, մենք շարունակում ենք։ Խոսք Լյուդվիկ Դուրյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, տաղ հայտնության։ Դիմավորեք Դավիթ Կիրակոսյան։ Երրորդ գալա համերգին անընդհատ սպասում էի, որ իմ անունը հեսա պետք է տան, որ բոլոր մասնակիցների անունները կարդացին, երկու հոգի պետք է դուրս գային նախագծից, մնացինք ես եւ ընկերներս, ես Ռազմիկը եւ Մհերը, չգիտեմ ինչեր ապրեցի այդ ժամանակ, իրոք որ իմ անունը տվեցին, ճիշտ է, ուրախացա, բայց նաեւ տխրեցի, որ ընկերներս դուրս մնացին, իրոք նրանք արժանի մասնակիցներ էին։ Իսկ նախագծումը Դավիթ Կիրակոսյան։ Երորդ գալա համերգին երգեցի քեզանից մաշչունիմ երգը Աշոտ Շերյանի, դուրը շատ չէ եկել երգածս, փորձերի ժամանակ մի քանի անգամ լավ էր ստացվում այդ երգը իմ մոտ, չգիտեմ ինչ եղավ, խառնվեցի, բայց կփորձեմ մյուս փուլերին, եթե անցնեմ հաջորդ փուլ, ավելի լավ ներկանալ, որովհետև ովքեր ինձ քվեարկել են, ես ուզում եմ նենց անեմ, որ նրանց քվեարկության արդյունքները տեսնեն հաջորդ փուլերում։ Չորրորդ գալա համերգին երգել եմ Խաչատուր Ավետիսյանի «Տաղ հայտնության» երգը, կոմպոզիտորական երգ է, երգը սիրո մասին է, բնութագրում է իր սիրուն, գործիքավորումը լինելու է նորովի։ Չէ, մի րոպե, զատակ տա ինքը, պտի պաուզայի վրա դա, տրի, չտիրի, ռաս, կոտսկի Այնտեղ վերջի մասում լինելու է գիտարով սոլո, շատ է ինձ դուր գալիս, չգիտեմ, պետք է որ լավ ստացվի երգը ինձ մոտ։ Մայքի ծայնով, դու
David Pirakosyan. Եվ իհարկե ժյուրի կարծիքներ սկսենք Սևակից։ Շնորհավոր եմ Դավիթ ջան, այս անգամ շատ ավելի դուր եկավ կատարումը։ Իմ կարծիքով քո, չգիտեմ, ձայնը կամ տեսակըդ ավելի այս երգերը կոմպոզիտորական երգերը շատ ավելի են սազում։ Սիրուն կատարում, շատ պինդ կատարում ու լավ մարսված երգեր քո կողմից։ Մի քիչ ավելի հոգով կուզեի լիներ, այդքանը շնորհավոր եմ։ Շնորհակալություն։ Ասա մի քիչ էլ կապրեմ, էլ ավելի հոգով։ Ես Դավիթի մոտ այնքան մեծ փոփոխություն եմ նկատում հենց օրինակ բեմի վրա ավելի վստահ ներկայանալու առումով։ Այսինքն բեմին ավելի պինդ, ավելի վստահ ես կանգնած եւ արդեն գնալով ավելի զգում ես այդ էներգիան բեմի վրա եւ կապույտ երազներ, որ երգեցիր, քեզ շատ սազում է այսօր կապույտ երազներ Աստվածը։ Ապրես, լավ կատարում էր, չգիտեմ, ինձ հուզեցիր, ինձ դուր եկավ եւ քեզ մաղթում եմ հաջողություններ։ Ապրես։ Շնորհակալություն շատ։ Ավետ ֆրանկ։ Դավիթ ջան, Կիրակոսյան, ինչպես Bitcoin-ը դու ել, ասենց արագ աճող հետաքրքիր երևույթ ես դու։ Եթե մնացալի մոտ ես ստաբիլ բաներ եմ նկատում, ստաբիլ լավ են ու արդեն անհետաքրքիր է նաև ստաբիլություն դառնում, դու աճող զարգացող ներդնում ես ծրագրում ու դա շատ լավ է, շատ արդեն կարողանում ես ինքդ քեզ մի քիչ էլ շատ որ գտնես պրոգրեսների ժամանակ, չմխվես տեղը, դու մի քիչ զգաս մարմինդ երաժշտության հետ ինչ անել այդ բարագամ, ամեն ինչ ընտիրել լինելու, որովհետև շատ զարգացող, դինամիկ զարգացող երիտասարդ եք դուք Դավիթ ջան, քեզ։ Եվ մի բան էլ ասեմ, եւ Դավիթ, գիտես, կուզեմ քեզ այդ լայն վոկալով երգերից դուրս ուրիշ ինչ որ ավելի խաղարկային, ավելի մի քիչ թեթև երգերի մեջ տեսնել, թե ինչպես ես դու ռիթմիկ ինչ-որ իրավիճակը, հա, այդ խաղարկային վիճակը զգում։ Եթե մնամ նախագծում, կփորձեմ այդ տարբերակը։ Աստված քեզ հետ, ուզում եմ, որ մնաս։ Համեստ պատասխան, մարդը պատրաստ է ինչ-որ փոփոխությունների։ Ոնց էլ աչքերի գույնը բռնացրել է այդ բաները։ Կապույտ երազներ հետ էի ասում։ Երկի հետ է բռնացրել։ Ես ինչ մի աչքի ունեմ, ինչ-որ բանել բռնացնում է, ինչ-որ կա։ Դավիթ, ասում են, որ ավելի վստահ ես դարձել դառնում այս նախագծի ընթացքում, ինքդ զգում ես այդ փոփոխությունը։ Իհարկե զգում եմ, բացի ձենից ամենի չփոխվել այդ տտրածող ձենը ամենահամով բանդա։ Հայացում ունեցա Ալոնայի լացը եւ Դավիթի ձայնը։ Առաջին անգամ որ երգեցի այս բեմից, շատ հուզված էի եւ իրոք ես այդ աճը նկատում եմ ինձ մոտ։ Ինչի համար շնորհակալ եմ ձեզ, ձեզ եւ բոլորին։ Նախագծին։ Չէ, մարդը հատուկ ինձ է շնորհակալ։ Լավ, լավ։ Դու վերցրու քո վրա։ Հիշեք, որ առաջին համերգին Դավիթը համարը չէր խոսում։ Այո, շատ քիչ, իսկ հիմա նայեք, ինձանից շատ։ Շուտով բարելու է։ Իսկ խաղարկային երգի մեջ պատկերացնում ես Դավիթ։ Ես օրինակ այդքան չէ, որովհետեւ Դավիթը տես չէ, իսկ Այդ ավելի չէ լուրջ, մի քիչ աշխուժ ավելի խաղարկային, թե ոչ։ Ես այսպես եմ մտածում, եթե երգի չես, պետք է ամեն փորձությունների պատրաստ լինես։ Կարծում եմ բացի կրոնը հավատքն ու կողնորոշումը սեռական փոխելուց, մնացած ամեն ինչի մեջ կարող ես բան անել հաստատ։ Երրորդն այսպես սպասվում, ջան։ Ճանապարհում ենք Դավիթին, ապրեք։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, այլ այլ լուխս, Կոմիտաս, դիմավորեք, Անժելա Ավետիսյան։ Ճիշտն ասած, ես մտածում էի, որ չեմ անցնի,
չգիտեմ, վախ կարի մեջ, նույնիսկ բահիտակ ուզում էի արդեն լացեի, բայց կարողացա ինձ զսպեմ, հետո որ հնչեց անունս, շատ ուրախացա, բայց էլի չկարողացա ցույց տամ ուրախությունս, որովհետև հուզված էի դեռ. Անժելա Ավետիսյան. Առաջին գալա Ամերիկի ժամանակ, երբ որ Ավետ Բարսեղյանը ինձ հարցրեց, ինչի հետա պատրաստել գիտես, ես ասացի ոչ, հաջորդ Ամերիկին ասաց վերել ես, ասացի ոչ, իսկ այս Ամերիկին որոշեցի արդեն տանել, չգիտեմ, հավանեցին ժյուրիի անդամները իմ ինչի հետա։ Հա, համտեսեցին, ասաց շատ։ Hello. Hello, ciao. Երեխան էդ կան սարպես։ Այս համերգին երգում եմ Կոմիտասի Ալայլուղս երգը։ Գործիքավորումը Նարինե Դովլաթյանի տարբերակով են կատարել։ Հատվածներ կան, որը հանել են երգից, բայց գործիքավորումը հիմնականում նույնն է, նույն տարբերակով է արված։ Չէ, մի րոպե, հիմա մենք կանենք դες, ոնց որ համերգին ալինելու, հա։ Գնացինք։ Դա նա, համտպեց արդեն դա։ Լավ, դա։ Այդ էս մտնում։ 1 2 3 4 Մի քիչ իմ ոճը չէ նորից, բայց կփորձեմ նրան ներկայանալ, բայց շատ-շատ եմ հասցրել սիրել երկը։ Աղջիկը գործել է իր Թաշկինակը, հենց իր սիրած տղայի մոտ, եւ երկի ընթացքում նա խնդրում է, որպեսզի տա Թաշկինակը, չգիտեմ ինչպես կարողանամ երգել այդ երգը, կատարել, ամեն դեպքում կփորձեմ այնպես անել, որ Թաշկինակս հետ գա ինձ։ Ա
Անժելա Ավետիսյան, ավելի բարձր. Նույնիսկ չգիտեմ, չեմ էլ մտածում ումից սկսել, բնականաբար Սևակից, խնդրեմ Սևակ. Ես ոչ մի վատ բան չեմ կարա ասեմ. Մի հատ էլ ասել. Քան հատ էլ, Մի երկու փոքր բաներ կար, որ ուզում էի ասել, մենակ լավը կասեմ, շատ սազում էր երգը քեզ, կերպարդ, շատ տրամադրող, ժպիտով, սիրուն երգ, շնորհավորում եմ. Հուզվել եմ. Շնորհավորում եմ. Հուզվել եմ. Սաշկինակը ոչինչ, որ մնա մեզ մոտ. Այլուղը, տարեք, շատ լավ, սիրտն է գողացի, հոգին էլ. Ավետ, անցած անգամ ասեցիր, որ Անժելան ստատիկ այս հիշում եմ, առանձնապես տենց չի շարժում, այսօր գողացրեց կեզ, թե ոչ։ Շատ, այսօր ամեն ինչը տեղներ, ամեն ինչ, ինչո բան ցարքել ես, բերել ես, թե չէ։ Ամեն ինչ ոչինչ էր, ամեն ինչ միջին մակարդակի։ Գիտեր, որ ամեն ինչ տեղնա, դա արել ուտես չի պատրաստել։ Իսկապես, ինչ վերաբերում է կատարմանը, շատ համով, քաղցր Անուշ կատարում էր շատ սազական համ տարիքին, համ այլուղին ու այլուղակիր տղային սիրուն։ Ինձ մի բան է հուզում, օրինակ պատկերացրու, մենք Անժելա ջան, քեզ հետ խաղում ենք միլիոնատեր։ Դու հյուրն ես, դի-դի-դի-դի-դի-դի-դի-դի։ Ուպ, հարց, ամուսնացել ես, արդեն ապրում ես տանը, ուս կեսուր հայրիկը գալիսա, դու քեզ համար երկում ես, կեսուր հայրը գալիսա, ասում ադե, ու քո, ինչ ես պատասխանում դու, օրինակ, տարբերակ կա, ձենը սուտես, տարբերակ բ, լավելի պատմիքի չէ երկեմ, տարբերակ գ, բայց դու գիտեք, որ ես երկում էի պսակվելուց առաջ, ու տարբերակ դը, հենց հիմա դուրս եկեք դուրներ, փակեք հայրիկ ջան։ Որ տարբերակն ես ընտրում։ Տարբերակ գն։ Բայց դու գիտեիք, որ ես երկում էի պսակվելուց առաջ, հա, պրիմ աղջիկը, հա, վերջ, հարցաշատ ավարտված եմ։ Շատ հաճախ է լինում, որ նախագծերում երկում են, հետո ամուսնանալուց հետո արդեն երկում են, բայց խոհանոցում։ Արփին լսենք, Արփի խնդրեմ։ Շատ լավ էր, շատ սիրուն էի, շատ մեղմանուշ, լավ բարեր եմ ասում։ Սնդելու, ունեց էկլերի շոր ես եկել։ Այ Ավետի կողքին երկար նստելու արդյունքը, տեսքս արդեն մորդանուշ։ Մեղմորոր, չգիտեմ, իսկապես, ենքան սիրուն էիր շարժվում, ենքան գեղեցիկ էիր նայվում, լավ, ենքան սիրուն էիր բեմի վրա, ենքան շատ Անուշ էիր, շատ սիրու, երկը քեզ շատ սազում էր, մի խոսքով դու հետաքրքիր գույն ես այսօրվա համերգի մեջ։ Շնորհակալ եմ շատ։ Մենք գեղեցիկ խոսքեր ասեցին ժյուրի անդամները, գովացին, Պուպուշ, դու ինչ կասես, կա աճ, այդ քո մեջ զգում ես, կա։ Այո, զգում եմ, քանի որ առաջ հնարավոր է կանգնեի բեմին, արդեն հուզվեի, բայց հիմա մի տեսակ այդ հուզմունքը սկսեցել է, էլ չեմ վախենում։ Եղավ, զգացվեց։ Այդքանը։ Այդքանը։ Եվ երկրորդ ամենակարևոր հարցը, ես թաշկինակիդ ինչ ես անելու։ Ճանապարհում ենք Անժելային, շնորհակալություն։ Ազգային երգիչ նախագիծն է, լիարկ է Շանթի եթերում, մենք շարունակում ենք չորրորդ մրցութային համերգը և հայկական ժողովրդական երգը, Զոմա Զոմա։ Աննա Գրիգորյան։ Քվեարկության ամփոփման ժամանակ այս անգամ շատ չեմ սպասել։ Աննա Գրիգորյան։ Իհարկե ավելի պատասխանատու դարձավ, երբ որ հասկացա Սոնան ներկա է, ու
սկզբում անհանգստանում է, բայց երբ որ բարձրացավեմ, շատ հաճելի էր ու շատ լավ ստացվեց։ Մենք աչքերով միասին խոսում ենք ու երգը ավելի ուրախ ստացվեց ու լավ։ Այս անգամ երգելու եմ «Զոմա-զոմա» երգը Սիրուշոյի տարբերակով, որը որ արդեն բավականին շատ են սիրում, ես նույնպես շատ ուրախացա, որ այդ երգը պետք է երգեմ։ Աննա, ինչ պետք է փոխենք, դու երեկվա ինչ էինք խոսացել, որ փոխենք տոնանությունը։ Հա, սկզբից որոշեցինք, որ փոխում ենք, հետո չէ։ Որոշեցինք ոչ ենք, նույն օրիգինալ, սա գնացինք, չկա, գնացինք առաջ։ Եթե ասեմ, որ հեշտ է երգը, ոչ այդպես չէ, քանի որ բարերը ինձ համար շատ անհասկանալի էր, շատ դժվար եմ սովորել բարերը։ Live band-ով փորձեցինք ստանալ այն, ինչը որ Սիրուշոն է ստացել։ Նաև նշեմ, որ այս անգամ ես բեմ չեմ բարձրանալու մենակ, ինձ հետ են լինելու իմ երկու ընկերները, Ռազմիկը և Մհերը։ Մենք հասկանանք տղեկի բեքի հատվածը, բեք ինչ են երկելու։ Այստեղ։ Որոնք ցավոք սրտի լքեցին նախագիծը, բայց նրանք միշտ մեր կողքին են։ Come on, come on.
Աննա Գրիգորյան. Զոմա. Կոմա. Մհերին ու ռազմիկին բարձր ծափար մենք հենց հիմա. Շնորհակալություն. Շնորհակալություն տղաներին. Ծերա. Ծերա, խնդրեմ. Ես սկզբի համար ասեմ, որ այս նախագծում Աննայի ելույթներից ինձ համար ամենաստացվածներ ես ելույթը։ Շնորհակալ եմ շատ։ Տղաներին մանածես, որ այո, քո կողքինի ստացված համար է ինձ համար շատ։ Գիտես, այն որ սենց հայերեն ասած շախը տեղն էլ էս ամեն ինչը ու իրոք շատ դուրս եկավ, սազում էր քեզ թե երգը, թե կատարումը, թե տղաները, թե գործիքավորումը։ Համերգային էր, չէ՞, այսինքն հատված համերգի։ Շնորհակալություն։ Արքի։ Ես կասեմ, ստացված էր, որովհետև Աննան իր ափսեի մեջ էր։ Քո տարերքի մեջ էր, քո տարածքի մեջ, քո վոկալի մեջ, քո էներգետիկայի մեջ եւ դա փոխանցեց իր բոլորիս, եւ ես շատ-շատ ուրախացա, երբ որ տեսա տղաներին բեմի վրա, դու այսպես լավ թիկունք ունեիր քո մեջքին, եւ բրավո տղաներին, որովհետեւ բեք վոկալ երգելը հեշտ բան չի։ Ճիշտ ձայներ, ճիշտ համատեղում վոկալների եւ այլն, բրավո իրենց։ Եվ այս միտքը ինձ շատ դուր եկավ, բոլոր մասնակիցները կարող են ինչ որ բեմի վրա միշտ երևալ, եւ մենք էլ ես իսկապես անկեղծ ուրախ եմ։ Եկեք ծափարենք մեր բոլոր դուրս մնացած մասնակիցներին։ Այո։ Իսկապես։ Ապրես, հաջողություն եմ ախտում։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն Արփի, Ավետ խնդրեմ։ Քանի որ նշեց Սևակը, որ շախը տեղն էր, մենք էլ մատ եղանք, խոսելու բան չունենք շատ, ամեն ինչ շատ գեղեցիկ էր, շատ լավն էր, ինքդ էիր նոր, ինքդ քեզ համար շատ հետաքրքիր էիր, կարծում եմ դրա համար հետաքրքրացրեցիր բոլորիս նստած տեղը։ Այն այ քեզ, քանի որ համ կառնեն, համ կհավանեն, ոնց որ երկում ասում, ինձ ասա, օրինակ տեքոր կինդ եկավ պարտքով փող վերցնելու քեզ մոտ, ինչ ես դու պատասխանում, տարբերակա, փող եմ գլուխդ չեմ տա։ Բ. Իհարկե ինչքան պետք է։ Ց. Փողը ձեռքի կեղտը գործում ես, Լյուդմիլա ջան։ Թե Դ. Գնա կյանքը կոմայելի։ Որ տարբերակ ես ասա։ Եվ ձեր պատասխանը։ Եվ ձեր պատասխանը։ Երկրորդ։ Իհարկե ինչքան է պետք, ինչի՞ կամենալավ բարի տարբերակներ։ Չական, վատ ընտրիր։ Դե որովհետև հաջորդ օրը ես եմ ուզել։ Ահա։ Այ Աննա։ Արա թերատես։ Վայ։ Շատ լավն է, Աննա ջան, շատ հետաքրքիրներ այսօր, խտացված էին գույներդ, ամեն ինչ լավն է։ Ստացվել տղեկին եմ ալածեց, որ բեք վոկալը, այո, սրտանց է։ Ու նաև այդ միջոցով նախագիծը անընդհատ կապի մեջ է մեր մասնակիցների հետ։ Այո։ Եվս մեկ անգամ ապացուցեմ, որ նախագծում հերացողներ չկան, կան պարզապես ժամանակավոր։ Ժամանակավոր գնացածներ։ Անջանկեց է, այո։ Իսկ նա շփենք Աննայի։ Սևակը նշեց, որ ամենաստացված կատարումն է։ Դու ես այդպես մտածում։ Այո, ես էլ եմ տենց կարծում։ Շատ համեմ պատասխան։ Ու ուղղակի ուզ մեր Սևակի հետ համաձայն, իսկապես գտնում ես որ դեռ էս կատարումներից։ Հա, դեռ, ահա։ Համես 11-ը։ Սևակի հետ ուզում համաձայն, իսկապես այդպես չէ՞ լուրջ։ Իսկապես այդպես է, ես էլ եմ տենց կարծում։ Որ իմ սրտով էր ամեն ինչ։ Իրա ես ասում եմ, չէ՞, իր ափսեի մեջ էր ինքը։ Ճիշտ է։ Ան, ի՞նչ կասես հերոստադիտողին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր քվեարկելու են քո օգտի։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներին, Մհերին եւ Ռազմիկին։ Շատ վստահ էի այսօր ինձ կում իրենց հետ, շատ ուրախ եմ, որ ստացվեց համարը, շնորհակալ եմ ձեզ շատ։ Շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր իմ կողքին են, իմ ընտանիքին, իմ ընկերներին, ովքեր որ ինձ աջակցում են, քվեարկում են, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ան, մեզ մնում ավակի ասել քոյերտական համարը։ Ասենք։ Ժյուրի անդամներ երկում են, միանում են։ Իհարկե։ Սերո չորսին քվյարկեք, զոմա զոմա է։ Սերո չորսին քվյարկեք, զոմա զոմա է։ Հեյ։ Շնորհակալություն։ Ազգային երգիչ նախագիծ նշանտի եթերում մենք շարունակում ենք
Խոս Գարիկ Բանդուրյանի, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, իմ Անի, դիմավորեք, Հարություն Մկրտչյան, ամեն ինչ խառնվել էր իրար, էլի ոնց որ նախորդ գալը համերգին նույնն էլ, այս անընդհատ սպասում ես, որ հիմա կարող ամենավերջում մնաս դու ու դուրս մնաս նախագծից, բայց միևնույն ժամանակ էլ, չգիտեմ, երևի հանդիսատեսի ջերմ վերաբերմունքից էր, որ ինձ հանգիստ է ես գում բեմի վրա։ Հարություն Մկրտչյանը։ Երկը չգիտեմ ինչքանով աջող ստացվել, բայց այն, որ այդ օրը իմ համար շատ կարևոր ու պատասխանատու օր էր, փաստա, ամեն դեպքում շնորհակալ եմ ժյուրիի կարծիքների համար և հանդիսատեսի ջերմ ընդունելության համար, ու շնորհակալ եմ նաև հեռուստադիտողներին, ովքեր ինձ հնարավորություն տվեցին մեկ անգամ ևս ելույթ ունենամ իրենց համար։ Իմ երգածը ես չեմ հավանում, այսինքն որ նայում եմ, չեմ ասում, այդ լավն էր, սիրուն էր ես, չէ, նայում եմ հիմնականում սխալները, բեմի պահվածքը, թե ոնց եմ ինձ բեմում պահում, արդյոք ճիշտ եմ աշխատում օպերատորների հետ, հանդիսատեսի հետ, որովհետև էլ շատ կարևոր է։ Այս համերգին երգելու եմ Ալեքսեյ Հեքիմյանի «Իմ Անի» երգը, երգի մեջ այնքան կարոտ ու սեր կա։ Մի քիչ ռիթմը դանդաղ չանենք, մի փոքր արագ է, էլի։ Որտեղ ես պահում ելը մի րոպե։ Բանից նվագից հետո ռի վրա ես պահում։ Ռի վրա։ Առաջինից։ Երգը նվիրված է Անի քաղաքին։ Երկի իմաստենա, որ ցավ ապրում, որ մերը չի, որովհետև այդքան գեղեցկություն, այդքան հին պատմություն ունենք, որ հիմա էլ մերը չի, բայց գալու եմ մի օր անենց օր, որ մերն է լինելու էլի։ Ինչպես ուխտավոր ծուկ է միջել քոշենի Եվ նայում եմ լուրցավոր Ավերակված քոտեսքի Անկած պահի տել դարձյան Դու է հաշուկ ես թավում Ու կեզ նով ես հիացատ Հապարդության թեմ շնչում Ներին որուշ եմ այս Կարոտաշ չեմ արնի, թե կեզ մոտքից էլ հանեմ, բայց իմ սրտից չեմ հանի, կյանքս կեզ մատաղ կանեմ, միայն շնչես իմ անի, Հիմա քամին է փարվում քո վիրավոր քարերի Եվ անձրևն է համբուրում ավերակված քո տեսքի Ախ ուրիան էլ մոլորված
Կատարումը լսելուց հետո էլ ինչ մտքից հանել, էլ ինչ սրտից հանել Անին, այսպես ուզում ես գնալ վազել դեպի Անի։ Գիտես, դու ախր եթե չի կարում ասել, գուցե հա։ Չէ, ես ուզում եմ ասել։ Թողեք իր էմոցիայի մեջ, որովհետև տապալված է։ Հարութի ձայնը այսպես լողում է, մի տեսակ այդ ջրի պես հոսում ու չի վերջանում, այսպես հոսում ու չի վերջանում, ու դա աստվածատուր է քեզ մոտ, և ասում եմ քեզ բրավո, այսպես խոսակցական լեզվով ասես, չեմ սիրում այդպիսի բառեր, բայց շշեցի, բրավո Հարութ ջան քեզ, վերջերս Եվրոպական շրջագայության է և բոլոր համերգներին, բոլորը մոտենում էին և ասում էին մեր բարևները կփոխանցեք բոլոր մասնակիցներին, շանդ հեռուստաընկերությանը, ազգային երգիչ նախագծին շատ մեծ ուշադրությամբ հետևում են և ասում են բոլորին բրավո, շատ սիրում են, շատ ամեն անգամ նայում են այս նախագիծը ու ձեզ բոլորից լիքը-լիքը բարևներ են ուղարկում։ Եվ իսկապես
ապրի այս նախագիծը, թող երկար ապրի, որ ձեզ նման մասնակիցներին այսպես բեմ են հանում։ Ես շատ սրտան եմ ողջունեք այս դրսում ապրող մեր բոլոր հայրեն, ովքեր իսկապես նրանք մեծ ուշադրությամբ հետևում են, շատ երկներում են մեզ դիտում, նայում, շնորհակալություն, որ մեզ հետ եք, իսկապես սրտան։ Իսկ Արուտին ասում եմ բրավո, ինչպես միշտ բրավո։ Շնորհակալություն։ Սևակ, շնորհավորում եմ Արուտ ջան։ Հրաշալի կատարում, ինչպես միշտ ամեն կատարումդ, իհարկե նաև գերազանցումը նախորդին, դու շատ ես աշխատել քո վրա, ավելի պատրաստված ես եկել, դրա համար մենք քո կատարումները ավելի համերգային ենք լսում և շնորհավորում եմ, ամեն ինչ հրաշալի էր։ Ուրախալի եմ շատ։ Հրաշալի էր, Սևակ, ու մենք այս պահին լսում ենք Ավետին, ընդհանրապես։ Հարություն ջան, նշեցին արդեն շատ բաներ, ես կուզեի նշել նաև, որ ինքան հաճելի է, երբ որ մարդ բարձր նոտա վերցնում ու չի դառնում չամիչ ու ստիպում, որ դու էլ զգաս, որ այս ես նոտա վերցրեցի։ Հետա ինչ ինքան հանգիստ ես անում, ինքան թեթև ես անում, որ քո հետևից, քո ձայնի հետևից ու էներգիայից հետևից բոլորիս տարար հիմա այս դահլիճից, Անիում, կաթողիկ է մոնվանեցինք հետ եկան։ Այո։ Բոլորս։ Այո։ Կեցես, շնորհակալություն, ամեն ինչ ճիշտ Քաղցր ճիշտ ու շատ ասեմ, դու չես տանջվում ինքդ լավ նոտա վերցնելիս, երկար նոտա վերցնելիս ու ոչ է մեզ ես տանջում, դա անում է շատ թեթև ու շատ գրագետ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես գիտեմ, ասենք որ Հարութին նայում, մի անգամից առաջ նայեր, մազերը սանրված կզգում եք, այդ բանդերասական սենց, մի խոսքով, չէ։ Գիծը տվելա զորրոն։ Բեմում գտնվող մարդը, չէ, ամեն ինչ պետք այս ենց։ Անպայման, Հարութը միշտ։ Դե ձայնը պարզա, եթե երկիչ առաջներ, բայց են մանացացնել, չէ, որ ընդհանրապես նայում ես, ու իսկապես հասկանաս, որ շշելա։ Այո, տեսար։ Ընդհանուր առմամբ, էլի։ Ոքի գա։ Ինքդ փոփոխություն զգում ես այս ամիսների ընթացքում նախագծում աճը։ Կաչ, միանշանակ, ես առաջի գալը համերգին նշել էի, որ իմ մարդ ինչքան ճանապարհ անցնում ենքան ունի սովորելու տեղ ու ես ամեն մի վարկյանը փորձում եմ քաղել մեր ժուրի խորհուրդներից, հանդիսատեսի ուղումներից, մնացած մասնագետների խորհուրդներից, ամեն ինչից մի փոքր վերցնում եմ։ Ասում են, չէ՞, մի քիչ տաղանդ ու շատ աշխատասիրություն, իսկապես շատ, վստահ եմ, որ հարությունը հենց այդ մարդկանցից է, ուրեմն ինչ-որ բանի կասնես այս կյանքում հաստատ։ Ծափարություններ մեր հարությունին, դե ինչ, սիրելի տարեթողներ, եթե գտնում եք, որ մեր հարությունը իսկապես շշշացրեց, ուրեմն քվեարկեք նրա օգտին, որպեսզի տեսնեք մեր համերգների ժամանակ հարությունին, դրա համար պետք է ուղղակի քվեարկել։ Երկում ենք, թե ոչ։ Անպայման։ Արդեն ավանդույթ է դարձել։ Անի մեջ ո՞նց են երկում։ Ասեմ հիմա։ Նոտաները Ավետը թողած։ Իսկանենք 05։ 05։ Այո։ 05 ինքը վյարկեք, որ մնանա քաղաքում։ 05 ինքը վյարկեք, որ մնանա քաղաքում։ Ոյ, ծվիտյոտը քալի։ Ճանապարհում ենք։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում և այս պահին հայկական ժողովրդական երգ Հեյ ջան Ղափամար, դիմավորեք Անի Օհանյան, նախորդ համերգը շատ վառ ու նշանակալից օր էր ինձ համար, քանի որ իմ ծննդյան օրն էր։ Տարե դարձը այս դարձը, տարե դարձը այսօր։ Շնորհակալ եմ։ Այո, Անի ծնունդն է այսօր։ Ընտրեմ, շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այդ ջերմության համար, որ ստացա այդ օրը և հանդիսատեսից և ժյուրի անդամների կողմից։ Եվ իհարկե շնորհակալ եմ քվեարկության համար, չէի սպասում, որ կհնչի իմ անունը, որովհետև
գողչեի նախորդ ելույթիցս, այն երկնեի կատարում, որին շատ երկար սպասում է, եղնիկի պես, հենց այդ մշակմամբ ֆանք ջազ։ Ոնց որ թե լավ ընդունվեց, շատ ուրախացա, լավ ազատ էի այդ օրը։ Չորրորդ գալա համերգին երգելու եմ ժողովրդական երգ «Ղափամա», Սոնա և Գարիկի մշակումով։ Այդ յուրահատուկ մշակումները շատ մեծ ցանկություն են առնասնում մեր երիտասարդության մեջ, որպեսզի մենք երգենք հենց մեր հայկականը, և շատ շնորհակալ եմ Սոնա և Գարիկին, ու ուրախ եմ, որ երգելու եմ հենց այդ տարբերակով, հենց այդ մշակմամբ։ Լրիվ այլ ոճի մեջ եմ ներկայանալու, ռոք, ավելի դրայվ, ես հույսով եմ, որ կստացվի մոտ դա անել, որովհետև առաջին անգամ եմ այդպիսի ոճով ներկայանալու հեռուստադիտողի, և ընդհանրապես իմ համար էլ դա նոր։ Անցնենք նա պիանո, ուզենք ու կրիշենտո, բայց բարաբանները մելկի 16-ը գնում է թվարդությունը, սիխրոցնինիքը, ուզում եմ սենց ներվայնացած հասնենք զոնքաչիրսը։ Մինչև համերգը կփորձեմ «Ղափամա» անպայման, որպեսզի հասկանամ, ինչի մասին եմ երգելու, և փոխանցեմ այդ համով հոտով «Ղափաման» հեռուստադիտողին։ Hey, John Ghapama. Hey, John Ghapama. Hey, John Ghapama. I'm a photo of Ghapama. Hey, hey, John Ghapama. I'm a photo of Ghapama. Shotov Ghapama, hey Jan Jan Ghapama, megra mecho Ghapama, hey Jan Ghapama, ha yeah, hey Jan Ghapama, hamoto Ghapama, hey Jan Ghapama, ano shotov Ghapama, gatanarats yekandun harur hoki akashtun, yes inchale չանեմ հարյուր հոգի մի դդում, եկան հերմեր ու հորգուր, եկան մեր հեր ու մորգուր, եկան քերի քերակին, խնամի ու դե կրգին, եկան ծանիք ծանամեր, հաստակուր ու հաստակեր, եկան մոտի քերավոր, զորհաչ կեսում, Jan Jan Ghapama, anu shotov Ghapama, hey Jan Jan Ghapama, megre mecho Ghapama, hey Jan Ghapama, bula mecho Ghapama. Da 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 da
Stres. Ani Ohanyan. Շնորհակալ եմ. Ավետից սկսենք այս անգամ. Անի ջան, դու ինքդ նման ես այդ ղափամային, ոչ թե դդում առումով բանես, այլ որ քաղցր, անուշ, չամիչն էլ մեջը, ամեն ինչ, համձայնդ, որակը, տեսքը, դու, սենց մի տեսակ բացվել ես, դարձել ես, շատ լավ ես նախագծում ու շատ համով էներգիատել, շատ բացվել ես ու ճիշտ ես բացվել, ու ճիշտ էլի քո էներգիայով մեզ կարողանում ես շաղախել, կամաց կամացել, գնալով շատ դժվարանում է, ինչ-որ բան ասելը, որովհետև ես ժուրիա սեղանը կամաց կամաց գնում է դեպի հանդիսատես, մենք էլ ենք, հա, հանգիստ նստած նայում ենք, այլևս պետք էլ չէ լարվել, եթե բան չկա ասել, բան չկա ու իսկապես հրաշքես ընտիրե ամեն ինչ, ապրես, կեցես, վայելիր կյանքդ ու քվեարկությունդ, որը շատ շատ է լինելու, վստահ եմ, ղափամայից հետ։ Շնորհակալություն Ավետ, Արփի։ Ես այսօր ուրիշ անի տեսա, ինչը շատ անակնկալ էր ինձ համար և շատ ստացված անակնկալ էր, իսկապես այն ստատիկ կանգնելը, ինչ-որ մնացած երկիրը, այս մեկը ուրիշ էր, այս ձևաչափը ուրիշ էր քեզ համար, ինձ շատ դուր եկավ, բայց ես կուզեմ հետո լսել քո կարծիքը ինքդ քո ելույթի մասին, ինձ շատ հետաքրքիր է, ապրես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Արփի, Սևակին ենք լսում այս պահին, խնդրեմ Սևակ։ Իսկապես հրաշալի էր, մի քանի մասնակիցներ ունենք, որ այդ թռիչքային աճը երևում է, քո դեպքում էլ է իրոք երևում, Անի ջան, շատ այն, որ սկզբից եկար պրոյեկտ ու հիմա… Ժողքը բաժնի ծոծայր, հիմա դարլա, ճայլ, ընտիր, հրաշ կաղջիր։ Լրի ոչ այն առումով, մանավանդ իհարկե երգի առումով, բեմական պահվածքի առումով, Արփին որ ասեց ուրիշ անի, բեմի վրա երգում էր, տժում էր, այսպես ասած, շարժումներով, բայց ամեն ինչ… Շեց, տժում, ինչ ասես ասում է… Շատ գրագետ է այսօրվա մեր հայրեն։ Այո, գիտես բարեր կա, որ չի փոխ, ուրիշ բարով չեմ կարող ասել։ Ես համաձայն։ Չէ, բարեր մա, տժում է, դա չի ուրախ։ Ոնց կասես տժում։ Դրսևորումներ, այո։ Եթե մարդը շշել ավա։ Այո, ոչ ես կարելի ասել։ Ամենակարևորը թե շարժումները, թե ձայնը, թե երգը ամեն ինչ շատ համահունչ էր։ Ու բնական ու կարևորը մեղրը մեջ է, ղափամը։ Մեղրը մեջ է, ղափամը։ Իսկ փոքր մոքր տեքստային ինչ-որ բաները, բրավո քեզ մանավանդ, որտև ես երգը սաղ բառա։ Այո։ Ու քո համար հաստատ դժվար է, որտև գիտենք որտեղից ես եկել ու տեքստային առումով բարդություններ ունես, դրա համար չենք էլ ֆիքսվում այդ ամեն ինչի վրա, շնորհավոր։ Շնորհավոր, իսկապես։ Անի, Նատասա, հետ ուզում ես գնալ Ռուսաստան։ Իհարկե ոչ։ Ուրա ծափերը։ Ասա գնալով ավելի շատ եք, չէ՞ սենց։ Ինչքան մնում եմ Հայաստանում, այդքան ավելի շատ եմ ուզում մնալ։ Բա Անին անպայման պետք է մնա և զարդարի մեր երգարվեստը։ Ես սա վստահ եմ ասում, որովհետև անկախ պրոյեկտից… Դու եթե լավ առաջարկ ունես, ասա։ Անի մնալու հետ կապված, հենց մի ասա մնալու, ասա։ Ես իրոք եմ ասում, անկախ պրոյեկտի, Անի ջան, անկախ պրոյեկտի քվեարկությունից և թե ով կհաղթի, ով երյակում կլինի և այլն, քո դեպքում ես իմ կարծիքն եմ ասում, էական չի, որովհետև ես ուզում եմ դու լինես մեր երկարվեստում և մենք լսենք քեզ։ Ինձ հետաքրքիր պարզապես, որ ընդհանուր բան է օրը սա, որ նա քեզ ուզելու։ Քո սենյակում մեջդ կթիտակ ինչ երգ ես պատրաստում երգել, այդ որ դու մենակ ես, հեսա գալիս են, նանա… Հայ, արդեն է գալիս են, այդ… Ինչ ես պատկերացնում, որ դա եվ նա կոնյակը բան, այդ… Եկան հերմերում, որ կոնյակ, եկան… Այդ, այդ երգնա լինելու կթիտակ, շատ լավ… Բայց ուրախ են… Բարով գա այդ օրը… Տանում են, բարով գա այդ օրը… Շատ լավ կլինի։ Եվ ես հարցրել ակուզեի լսել Անին ինչ կարծիք ունի իր կատարման մասին։ Ես որ առաջին անգամ եմ կատարում այսպիսի ժողովրդական երգ ռոկային մշակմամբ, ինձ համար մի քիչ դժվար էր, ես այդքան է գոհ չեմ, բայց հուզմունքը հաղթահարելով, երևի չգիտեմ ոնց ստացվեց, այդքան է գոհ չեմ։ Նայ Սևակ ինչ ա ցույց տալու։ Ապրես Անի։ Անի ջան, ապրես դու, հիմա մնում ա ժյուրի անդամների երգեն, մենք էլ ասենք քո հերթական համարը։ Անի Օհանյան, 0006, Անի Օհանյան,
zără, zără, vei. Mer tipi jurin ierket, iskies. Ճանապարհում ենք անի. Աշուկ Շահեն, զեփյուր կդառնամ. Դիմավորեք. Էդգար Ավետյան. Բեմ դուս գալուց առաջ պետքա դուս գայինք, որ ասեին ով դուս մնաց է, ասում է ինձ, ուզում էի տրամադրել, որ հանգիստ մնամ, շատ չլարվեմ, բայց դե սկսեց սիրտս արագ խփել, դենց խառը զգացողություններ էր մոտս։ Էդգար Ավետյանը։ Որ անունս տվեցին, սիրտս հանգիստ, գնացի սպասելու ելույթից։ Ինչպես միշտ էլի թերացումներ եղել են, 100%-անոց չենս կարա երկես էլի, լայվ տարբերակով 50-50 էլի, միջին կատարում։ Ժուրի կարծիքների հետ համաձայն եմ, մեկ էլ Ավետ Բարսեղյանը, որ ասեց էլ առանց գիտարը եմ ուզում քեզ տեսնեմ, զարմացրամ ես, ես համերգին չի ստացվի։ Մի հատ այդ կոմֆորտը հանենք ու հասկանանք իշո նաշտո ոն գոծին, այսինքն էլ ինչ կարող է նա անել։ Այս համերգին կատարելու եմ Աշուկ Շահենի զեփյուր նման երգը, հուսով եմ էլի լավ համար կունենամ, որովհետև շատ եմ սիրում այդ երգը։ Նա իմաց, ես քեզ մետ բան ասեմ, ես դու բոլոր գործերի մեջ նույն ձևի ես նվագում։ Անգամ եթե ընդունելի է, որ դա քո վերսիոնը, քո տարբերակն է, էլի, մաճնեմ ասել, բայց անընդհատ նույն ձևի ա լինեմ, անավանդ այդ ճանկ ճկ ճկ ճանկ ճանկ պաուզա, հա, այդ տոչկաներով, էլի, ավելի նուրբ։ Սկզբից որոշեցին գործիքավորումը ներկայացնել արփի տարբերակով, բայց հետո էլի եկանք, փոխեցինք, որոշեցինք, որ իմ տարբերակով լինի։ Այս անգամ գիտարը կա, առանց գիտար չստացվեց, մեկ էլ կանոնը 100-ի է լինելու, հուսով եմ շատ լավ է լինելու։ Thank you.
շահենեմ յար հազար խաղերով եկել եմ դուրդ մեռնեմ հոգյակից էլի Edgar Avetean. Եվ իհարկե Մանե Ունուսյան. Շնորհակալություն Մանե. Edgar Avetean. Եվ Սենք արփից, այո, արփի խնդրեմ. Ինչի՞ տենց արեցիր։ Այս երգը իմ ամենասիրած երգերից մեկն է ու ինձ հաջողություն է բերել այս երգը։ Պիտի շատ անկեղծ լինեմ, Էդգար, միշտ եմ անկեղծ, բայց այս երգի հետ կապված պիտի շատ անկեղծ լինեմ։ Այն որ դու զգում ես երգը քո բոլոր բջիջներով, քո ոտից գլուխ, քոնն ես սարքում երգը, դա միանշանակ է։ Դա և լավ է, և մի քիչ վատ է, որովհետև մեկ-մեկ շատ-շատ ես խաղիկներ անում, շատ ես խաղերով խեղտում երգը։ Օրինակ երկրորդ տան մեջ այնքան խաղերի հետևից ընկար, որ մի քիչ թեմայից դուրս ես գնում, այսինքն ուրիշ խաղիկներով գնում ես թեմայից դուրս ես գալիս, որ շեղում քոշահե, հա, ես էլ եմ օրինակ ինչ որ խաղիկներ արել, բայց նկատի ունեմ շատ, մենակ այս երգի մասին չի խոսքը, կոմոտ միշտ այդ խաղիկները, մելիզմերը շատ-շատ են լինում, մի քիչ կարելի է դրանք որպեսի չափավոր լինի, որպեսի համով լինի, որտեղ այնքան համով են ստացվում կոմոտ այդ մելիզները, այդ խաղերը, որ լավ կլինի, որ դրանք մի քիչ քիչ լինեն, առանց դրանց արդեն երգը կլինի կատարյալ քո կատարմամբ։ Դու ինձ համար մնում ես լավ մասնակից, միշտ պատրաստված լավ մասնակից, և ես քեզ հաջողություն եմ մաղթում։ Ասեք, որ արդեն այսօր շատ գեղեցիկ է, չէ՞։ Մերսի։ Պոպոշ շորով, Յուգասլավսկի։ Արփին ոտոր եք լերլ։ Էդգար ջան, Արփին այն ինչ ուզում էի ասել, մոտ արփից հետ մելիզմների հետ կապված ասեց, ինձ համար դու շատ տաղանդավոր մասնակից ես, այն ամենասկզբից ասել եմ, դրա համար չեմ ուզում հիմա շատ ֆիքսվենք այդ թերությունների վրա, կան ինչ-որ բաներ, որ դուրս չի գալի, բայց դու լավ երգիչ ես, լավ մասնակից ես, դու շատ հոգով ես երգում, ինձ շատ դուր է գալի, իսկ այդ մելիզմները դրանք բան շտկելի բաներ է հաստատ, որտեղ հաշվի առնելով քո տարիքը, համբորձությունը, ուղղակի մի հատ խորհուրդ իմ կողմից, անցած անգամ էլ միշտ երգը, որ TV-ից էլ լսում էի, ավելի վստահ, մուտքի ժամանակ շատ ավելի վստահ եղի, երկրորդ տան մեջ ավելի բացվում ես ընթացքում, շատ սիրուն է, բայց մուտքը միշտ ինչ-որ անորոշ է քո մոտ, չգիտեմ, թե մտքերով ես, թե ինչ-որ բան խանգարում է քեզ կամ երևի հուզմունքից է, միշտ անվստահություն կա մուտքի հետ կապված, այսքանը, շնորհավորում եմ մուտքի նկատմամբ, ուստի։ Եվ իհարկե Ավետ Բարսեգյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Էդգար, նախ աղջիկներ ընտիր, այդ Մանեն քանոնահարուհին, սիրուն էր վիզը, սենց նազիկ, հեզիկ, շատ
պարանոցը, իսկը ծնվել է կանոնահարուհի դառնալու համար, շատ լրացրեց Էդգարի հմայքին էլ, տվեց մի առանձնահատուկ հրաշալի վիճակ։ Էդգար ջան, ժպիտդ քո միշտ հմայիչա ու ձայնաբեր ժպիտ ունես դու, այսինքն քվյարկաբերը։ Ընթացքում Ջիմի Միդարի մի ինչքան էլ միշտ ժպտակ աշխատի, եթե անգամ շատ, չգիտեմ, ծանր բան ես երկում, նավսյակի մի հատ ժպտա, որտեղ ինքը աուրան փոխում է, քո ժպիտը աուրա փոխող ժպիտներից է ու շատ, ասում եմ, ձայնաբեր, քվյարկաբեր ժպիտ է։ Մնացած ամեն շատ ճաշակով շատ սիրում քո ձևի մեջ ու մեկ է նոր սկանդալ չկա քո հետ կապված, դարում ես ան հետաքրքիր կամ հասկանալ։ Դիրքերում խաղաղ է։ Շատ դուրս եկավ։ Կեցես Էդգար, ապրես։ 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 Ծափալու ենք քվյարկաբեր Էդգարին։ Խոսեցինք նրա մասին, որ շատ ես փոխում երգը, հա, այդ մելիզմատիկայով, դու տենց պլանավորում ես, թե երգի ընթացքում ա տենց ինչ-որ… Հայք ներկու դաս։ Պայտա գալ սա էլ չգիտեմ ինչից։ Բայց կաշխատեմ, ինչպես ասացի… Ամբողջ հետ երգելու պահին, թե ինչ-որ ժամանակ առ ժամանակ… Էմոցիաներից է, էմոցիաներից է, որ էմոցիաները այնքան շատ են լինում, որ խաղիկների միջոցով արտահայտում։ Կյանքում էլ ա տենց, որ էմոցիա է ստանում, ուզում ա խաղիկներ… Խաղիկներ տա, ու հետո ամուսնանում ա տենց… Քո խաղիկի ժամանակը երբ հակավ, մենք քեզնից պրծում ենք, են երեխեն արդեն կարա մաքրում։ Ժյուրի անդամները քննարկեցին, ասեցին, հատկապես ավետ ամինչի մասին, քո հետ կապված Էդգարը ջան, քո տեղն էլ պատասխանեցին, զրո… Քեզ մնմա ուղղակի ժպտալ… Ահա… Ու ասել զրո… Իսկ… Հարգար ջան, հեռուստայի տողեր… Երևի նվագի ինքը իրա համարը, դու պարես միկրոֆոնը… Նվագելով ասում ես քո հերթական համարը։ Գնացինք սիրուն երաժշտություն, լայից խնդրում եմ։ Հասկան երգիչ նախագիծն է, Շանթի եթերում, տիկնայք և պանայք։ Եթե ուզում եք Էդգարին տեսնել, կարկին, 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 մեր նախագծում, ուրեմն քվեարկեք դրա օգտի դրա հերթական համարն է, զրո, զրո յոթ, զրո յոթ, ջան, Էդգար Ավետյան։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Black Barbie Beauty Zone-ին մեր մասնակիցների բարձահարդարման համար։ Շնորհակալություն նաև մեր գործընկերոջ ամերիկյան առաջատար ACVH Travel տուրիստական գործակալությանը, որը մեր նախագծի հաղթողին կնվիրի շշմելու կրուիզ ԱՄՆ-ում։ Իսկ մենք հանդիպենք հաջորդ կիրակի, այսօր այս կանա, բայ։ Մնացեք մեզ հետ։